Ես ինչ խոբորաստավը չոտկի ժամին պարկում է քնելու։ Դոբին չեն են կայ աղբեր, հոգնանք սպեսը բանք են։ Եղ, չէ ասկացենք, ես դնևալն եմ կայմ դու հոգնում ես, հա։ Հա կակրած եսը դորից կհոգնիմ, որտեղ միջև կազես վերակարկդ այս տղու շուճի կդրիգը։ Իսկականից, որ դու չեպես չես անում, էդի արդեն լավ է։ Երը դու էլ ես տեղարա։ Դու ինչ ես տեղարա։ Հազի մի օր մարդավարի ուզում էի քնենք, որի՞չ ես եկել։ Ե, հենց սկսար վարոս։ Չեմ հասկանում, ես իրավունք չունեմ գամ իմ տեղերը հանգիստ պարկեմ քնեմ։ Դա վերջացրինք, մակար։ Մենակ հորը դասում մեռին, այսօր խրեցնել չեղնի։ Վսյո, Մինաս ջան, այլ խրալ մռալ չկա, տնեցի կնձի դեղ են ուղարկե, քնելուց առաջ մի հատ կուլ են տալի ու վսյո, պրծա։ Այ, լավ տղերք, իսկականից այսօր սաղս էլ հոգնած ենք, հանգիստ պարկում քնում ենք։ Հիրումյան։ Հա, Մինաս ջան։ Արի լավ ջան։ Հիրում ջան, ուշադիր կյանիս, այդ տնևալիններից դուք եսկը, ուրեմն առավոտ պատյոմը առաջինը ջոկի հրամանատարին, Սամոն է, գիտես, չէ, 5 րոպե շուտ կանես իրան, գիշերն է ուշադիր կյանիս, մարդ ես, միամի տեղը մուգ է, կրիսոր, հանգարց մեդաբաս, չխառնվիս իրար, հեշ մարդու քնի չհանես, թող իրանք իրանց ծորենը ուդեն, հետո քնի նեշտան։ Դու հրահանգավորված ես, աղբեր ջան, բարի հերթապահություն։ Բարի գիշեր ձեզ, տղեր։ Բարի գիշեր, Բարձու, բարկի։ Չէ, Սամջա, սենց լավա։ Հայտեղա որոշել ես այսօր պես քնես։ Բայ չայրեմ, որ այսօր է սենց կքնես։ Համբարձում, մեր վաշտում ոչ մի մուկ, կրիս, ոչ մի բան չկա, հանգիստ պարկի քնի։ Սամջա, սենց էլ է լավ։ Հայտեղա մեկնես վախենաս կա։ Հայ մինաշն ես էլ եմ վախենում, հիմա որ մուկ տենամ, վախիս մի 20 կիլո կնի արեմ։ Դոբայես։ Նե որ դու մի 20 կիլո նիարես, ասա վերջ էլի, համբարձում առեղծվածը վերջացավ։ Լավ, վերջ, վարոս, քնա։ Պրեսքան վաղտը խոսում ենք, մի հատ բան չեմ ասում արա, հենց մի բառացեցի վրաս։ Անջատի դուքը։ Չէ, այսօր եկեք սրակտակ քնա։ Վարոս, անջատի թո տղերքը քնեն, օգնացե։ Ապես սրանով ավելի հանգիստ կսա։ Է, վարը, սկականից անջատի հանգիստ քնենք, էլի։ Լա, վերջ, ոչ ոչ ման չեք ասում։ Լա, վարոս, լա։ Վարոս, վարոս, սուս մնա։ Ես պարզապես ուզում էի ասի, որ ես էլ եմ շատ սիրում այս գործը, դու հիանալի ճաշակ ունես։ Ես, պարզապես որ ուզում ես, լավ բաներ ասում ես, էլի մեկնեք։ Շնորհակալություն։ Ցտեսություն։ Մելո, ապեր ասում եմ, բայց մի կողմից է լավ եղավ, էլի որ փորոդը տենց եղավ։ Ինչի տուրդ քու կար, որ օպե մեկ բուսկու վազնցո։ Ապեր դե երրորդ վերակարգից ազատեցին, վատա։ Հա, առողջությանս հաշվինք չաղանաս, հա։ Մել ջան, ապեր տնեցիքին ասել եմ, որ մի հատ լավ փորացավի դեղ ուղարկեն, էլի։ Աբրիշ, լավ չես երեք, ինչի տնեցիքին նեղություն կուտաստո։ Բա ինչ անեի, Մելի ջան, հո չէի թողելու տենց մնա, այ աղբեր։ Զանգես սկսես, հանգարց նեղություն չքաշեն, չխերգեն, եղավ։ Լևոն, ապո ջան, էլ պատ մեր տեսնիմ ինչ եղավ, Բաղդասարյանի մոտ պիտի աշտայիր, գործ պիտի ունենայիք։ Ասես պիտի ուղարկի, որ հաստատեն, նրանից հետո նոր կսկսվի աշխատանքները։ Աբրիշ Սապջան, ալալե, միշտ պես վաշտի պատիվը բարձր պահել, ինչ կնայեք, այ կրակածի լոսներ, նայեք սորվեք, թե չէ հավայի բաներ կենեք, տնեցիքին նեղություն կուտաք։ Ծո խաշակ, դիա դու է օրինակ վերցրա, ու կծագիրեն էլ գիտես ծո։ Չէ, այդ հատուկ մասնագիտությունը ես որտեղից իմանամ։ Ծո տանաշեն, դու ի՞նչ բան չես կրնայենես, ոչ սելեսար ես, ոչ գաջավիկ ես, ոչ էլեկտրիկ ես, ոչ կրնաս կծագիրենես, բաբշե դու ի՞նչ կենես ծո։
Սա լավ դու մեր երկիշն էիր, չէ։ Ապե, ես էլի քեզ կանչում է։ Չար մինես լավ էլի արա հումոր ես անում յանիմ է ու մի ապչանի չմոքինի Չե լուրդի չեղի որ լավ քո տանի մաստ արա բապշե ճիշտ է ընձ շատ անի մաստ է Քո տեղը շատ կերևավոր գնաս։ Չէ, լավ, լեն մի չափազանցու։ Ես հո անփոխարինելի չեմ։ Հետո վարուսն են մինասնել նորմալ ծառայելու են։ Ես իրանց ասել եմ, եթե նորմալ չծառայեցի, գալու եմ զորամաս։ Իրանք քեզ լսում են, շատ են հարգում քո խոսքը։ Լեն։ Ես քեզ ուզում եմ բան ասեմ, որ Չեմ ասել ես քան ժամանակ, ճիշտ ասած ոչ թե չէի համարձակվում ասեմ, այլ ուղղակի մտածում էի, որ այդ քայլը